Ողջույն, այսօր կպատրաստեմ ավելուկով ապուր, դրա համար վերցրել եմ 1 կապ ավելուկ, 3 միջին չափի կարտոֆիլ, 1 միջին չափի սող, 2 բջջեղ սխտոր, 1/2 բաժակ ոսպ, 1/2 բաժակ բլղուր, համեմունքներից վերցրել եմ աղ, սև և կարմիր աղացած պղպեղներ, այժմ ավելուկի վրա կլցնեմ երացրած ջուր և կթողնեմ մի փոքր փափկի։ Այնուհետև ջուրը կթափեմ և հոսող ջրով լավ կլվանամ ավելուկը և կթողնեմ քամիչի մեջ քամվի։ Լվացել եմ բլղուրը և ոսպը և ոսպի վրա լցրել երացրած ջուր։ Այժմ կկտրատեմ սոխը։ Սոխը կտրատելուց հետո կլցնեմ ափսեի մեջ։ Եվ սխտորի ճզմիչով կճզմեմ սխտորը, 2 բջջեղ։ Այնուհետև կկտրատեմ կարտոֆիլը, կարտոֆիլը ցանկալի է այսպես մանր խորանարդիկներով կտրատել։ Եվ կլցնեմ էլի ափսեի մեջ, իսկ այժմ կկտրատեմ ավելուկը։ Կտրատած ավելուկը նույնպես կլցնեմ առանձին ափսեի մեջ։ Այնուհետև կացայի մեջ կլցնեմ մի փոքր բուսական յուղ և կարակ, և երբ կարակը հալչի, կավելացնեմ սոխը, սոխը մի փոքր տապակվելուց հետո կավելացնեմ 2 ճաշի գդալ ալյուր։ Ալյուրը նույնպես մի փոքր կտապակվի, և կավելացնեմ համեմունքներից սև և կարմիր պղպեղները։ Պղպեղներից վերցրել եմ և կարմիր պղպեղներից վերցրել եմ կծու և քաղցր տեսակները։ Կխառնեմ։ Կավելացնեմ ջուրը երացրած։ Այնուհետև կավելացնեմ կարտոֆիլը կտրատած և ոսպը։ Կարտոֆիլն ու ոսպը 10-15 րոպե եփվելուց հետո կավելացնեմ աղը, կտրատած ավելուկը և բլղուրը։ Կավելացնեմ սխտորը, կխառնեմ և կթողնեմ եփվի ևս 30 րոպե։ Ժամանակ առ ժամանակ կխառնեմ և ահա ավելուկով
ապուրը պատրաստ է։ Շատ համեղ ապուր է, հատկապես ձմեռային ցուրտ եղանակներին համապատասխան։ Փորձեք, կարծում եմ կհավանեք։